Միթե ձեզ համար պարզ չէ, որ իրական եւ պատմական Հայաստանի հակագիտական հակադրությունը, հայոց ցեղասպանությունը հարցականի տակ դնելը, ազգային ինքնութենական արժեքների թիրախավորումը, անպատժելիության եւ ամենաթողության մթնոլորտը խեղում են հայ հավաքականության քաղաքակրթական եւ մշակութային ընդհանրությունը։ Միթե պարզից էլ պարզ չէ, որ կրթության նորաձևության արշավը նախընտրական քարոզարշավ լինելուց զատ նաև ազգային տրանսֆորմացիայի ծրագիր է, ինչը Փաշինյանը չի էլ թաքցնում։ Եվ ես, եւ ինձ նման հազարներ քաղաքակրթական ընդհանրություն չունենք այն վարչապետի հետ, ով օրերս այս դահլիճում տեսախցիկների առջև քաղաքական օպոնենտների հասցեին, որոնց թիկունքում 300 հազարից ավելի ՀՀ քաղաքացիներ են, 5 րոպե շարունակ, միգուցե եւ ավելի, հնչեցնում էր. «Վեր ընկեք տեղներդ, ձեններդ կտրեք, համբալ, կկոխեմ ԱԱԾ պադվալները» եւ այլն։ Ես եւ ինձ նման հազարներ քաղաքակրթական ընդհանրություն չունենք այն տեսակի հետ, ով դատավորներին վնգստացող է ասում, դատարանները շրջափակելու հրահանգ տալիս, ով անարգում է Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին։